Ողջույն բոլորին, եկեք այսօր միասին պատրաստենք շատ համեղ, ախորժելի տեսք ունեցող տապակած հավ։ Այս եղանակով պատրաստված տապակած հավը կարելի է մատուցել նաև տոնական առիթներին, ստացվում է շատ համեղ և հյութեղ։ Հավը համեմելու համար մեզ անհրաժեշտ է աղ և սև պղպեղ, ինչպես նաև կես կիտրոնի հյութ։ Մշակում ենք հավը, հեռացնում ենք թևերի ծայրերը, վզի հատվածը, ավելորդ ճարպը և կաշին։ Աշխատում ենք հավի կաշին չվնասել, որպեսզի տապակելուց հետո այն ունենա գեղեցիկ տեսք։ Ես վերցրել եմ տեղական արտադրության 2 կիլոգրամանոց հավ, որի կաշին բավականին բարակ է։ Հավը կիսելուց հետո վրան դնում ենք սննդային թաղանթ և խոհանոցային մուրճի ուղիղ հատվածով մի լավ ծեծում ենք։ Սա անում ենք նրա համար, որպեսզի հավը հնարավորինս հարթ լինի, քանի որ հավը պետք է տապակենք թավայի մեջ ծանրության տակ։ Բոլոր հատվածները մի լավ ծեծելուց հետո հեռացնում ենք սննդային թաղանթը և հավը համեմում ենք աղով և սև պղպեղով։ Հավը երկու կողմից աղով և սև պղպեղով լավ համեմելուց հետո ավելացնում ենք կես կիտրոնի հյութ և մի լավ տրորում ենք, որպեսզի համերը միախառնվեն։ Հարգելիներս, եթե առաջին անգամ եք միացել հայկական խոհանոց ալիքին կամ հետևում եք իմ տեսանյութերին առանց բաժանորդագրվելու, խնդրում եմ բաժանորդագրվեք և սեղմեք զանգակ կոճակը, չմոռանաք նաև հավանել տեսանյութը։ Հայկական խոհանոց ալիքում կգտնեք շատ համեղ ավանդական ուտեստներ, նրբահամ խմորեղեններ և բազմաթիվ աղցանների բաղադրատոմսեր։ Հայկական խոհանոց ալիքը շատ բազմազան է, այնպես որ պարտադիր բաժանորդագրվեք։ Մեկ անգամ հավը այս եղանակով տապակելուց հետո կսկսեք շատ հաճախակի օգտվել այս բաղադրատոմսից, քանի որ հավը ստացվում է շատ համեղ, հյութեղ և ախորժելի։ Ինչպես նկատեցիք, հավը համեմելու ժամանակ չենք ավելացնում չոր համեմունքներ, քանի որ հավը պետք է տապակենք թավայի մեջ մոտ 35 րոպե, իսկ երկար տապակելու ընթացքում համեմունքները այրվում են։ Հավը թողնում ենք այսպես ամենաքիչը 2 ժամ, որպեսզի համերը միախառնվեն։ Կարելի է հավը համեմել երեկոյան և տապակել առավոտյան, այդպես ավելի շքեղ արդյունք կստանաք։ Երկու ժամ անց թավայի մեջ լցնում ենք 70 մլ արևածաղկի ձեթ, թողնում ենք ձեթը մի լավ տաքանա և թավայի մեջ դնում ենք մարինացված հավը։ Հավի վրա դնում ենք գրեթե թավայի տրամագիծն ունեցող ափսե և վրան դնում ենք ծանրոց։ Ես ափսեի վրա դնում եմ կաթսայով ջուր, կարող եք օգտագործել ցանկացած հարմար ծանր առարկա։ Հավը յուրաքանչյուր կողմից պետք է տապակել 15-ից 17 րոպե, սակայն 7 րոպե անց պետք է անընդհատ շրջել, որպեսզի հավը համաչափ տապակվի։ Մինչ հավը տապակվում է, պատրաստենք թանձրուկը, որով պետք է պատենք արդեն պատրաստի վիճակում գտնվող հավը։ Որքան հնարավոր է մանր կտրատում ենք մի փոքր փունջ համեմ։ Ավելացնում ենք 2 ճաշի գթալ տոմատի մածուկ, սև պղպեղը ճաշակի, 2-ական ճաշի գթալ սոյայի սոուս և ձիթապտղի ձեթ, 3-ից 4 ատամիկ սխտոր և 2 ճաշի գթալ կիտրոնի հյութ։ Թանձրուկի մեջ աղ չենք ավելացնում, քանի որ սոյայի սոուսը բավականին աղ է պարունակում։ Բոլոր բաղադրիչները մի լավ խառնում ենք և մեր համեղ թանձրուկը արդեն պատրաստ է։ Արդեն անցել է 7 րոպե և ժամանակն է, որպեսզի շրջենք հավը։ Տեսեք, թե ինչ գեղեցիկ է կարմրել։ Կրկին դնում ենք ափսեն և ծանրոցը և տապակում ենք ևս 7 րոպե։ Այսպես հավը տապակում ենք յուրաքանչյուր կողմից 7-ից 8 րոպե, 2 անգամ։ Շատ ախորժելի և համեղ բույր է տարածվել իմ խոհանոցում, ափսոս տեսախցիկի միջոցով հնարավոր չէ փոխանցել դա ձեզ։ Տապակած հավը արդեն պատրաստ է։
Պատում ենք մեր պատրաստած թանձրուկով և մատուցում ենք։ Խոստովանեք, որ շատ ախորժելի տեսք ունի։ Կարող եք ըստ ցանկության 4-ից 5 րոպե թանձրուկը քսելուց հետո նաև դնել ջեռոցի մեջ, այդպես էլ շատ համեղ է ստացվում։ Թանձրուկը քսելուց հետո անմիջապես կարելի է մատուցել։ Այս եղանակով պատրաստված հավը ստացվում է շատ համեղ, հյութեղ և աննկարագրելի գեղեցիկ տեսք ունի։ Ամենահասարակ բաղադրիչներով կարելի է պատրաստել արքայական ուտեստ, պետք է միայն ճիշտ բաղադրատոմս կիրառել։ Դե ինչ հարգելիներս, այսօր էլ այսքանը։ Պատրաստեք սիրով, եղեք առողջ և օրհնված։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։